Պարոն Սիմոնյան, երբ դուք լսում եք, որ Լավրովը եկել է Երևան, հետո գնացել է Բաքու եւ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի սահմանների վրա, ի՞նչ հետևություններ եք անում դրանից։ Վատա։ Շատ վատա, ի՞նչ հետևություններ պետք է անեմ, Նարեկ ջան, դուք ի՞նչ հետևություններ կանեք նման պարագա։ Արդյոք ռուսական կողմը հրահրել է պատերազմ Հայաստանի դեմ։ Դուք հիմա սպասում եք, որ ազգային ժողովի նախագահը պետք է մեղադրանք հնչեցնի հարևան պետության ուղղությամբ, ես չեմ հնչեցնելու նման հայտարարություն, ես կարծում եմ, որ իրականությունը, Հայաստանի հանրությունը եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը շատ լավ գիտի եւ այն հուսահատությունը, հուսախապությունը, որը որ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում, հիշու՞մ եք, Z տառն էին գրում, Պուտինի նկարն էին բացում, գրում էին «Спасибо, Ռուսիա» եւ այդ ամեն ինչը մի օրվա մեջ փոխվեց եւ տեսանք, որ ռուսական խաղապահները անգործությամբ թույլ տվեցին եւ դուրս ուղեկցեցին հայ բնակչությանը Լեռնային Ղարաբաղից։ Մնացած հետեւությունները կարծում եմ պետք չի, որ կոնկրետ ուղիղ հայտարարություններ արվի կամ ինչ-որ բան։ Պարոն Սիմոնյանը շեշտում է, որ այս ժամանակ ինչի համար են հիշեցնում վարչապետը։ Ո՞վ է հիշեցնում։ Նիկոլ Փաշինյանը ինչու է դա հիշեցնում։ Արմա ճիշտ է գտնում, հիշեցնում եմ, որովհետեւ անընդհատ ես դրա մասին ասացի, անընդհատ հայտարարություն է հնչում, որ իբր ամեն ինչ տեղի է ունեցել, կտակ անպայման կտակ, չեմ գնա միշտ դուք չտակ հարցը։ Անընդհատ դժվար է լսել, որ ուզում են տպավորություն ստեղծել, որ իբր այս ամենը տեղի է ունեցել, երբ որ ընդամենը մի տարի առաջ Հայաստանը ասել է, որ ճանաչում է իր տարածքային ամբողջականությունը եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Այսինքն գտել են մի կետ, անընդհատ դրա մասին խոսում են, որպեսզի դա իրականություն դառնա, բայց դա իրականություն չի դառնալու, չէ՞։ Մենք ունենք, չէ՞, դաշնակցային պայմանագիր։ Բայց մենք իրականությունում այլ բան ենք տեսնում։ Տեսեք, այս պայմանագրությամբ այո, դաշնակցային պետությունը եւ մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որ բերենք այն բանին, որ այդ դաշնակիցը իր պարտավորությունները ինչ որ պայի գոնե սկսի իրականացնել։